վաճառվում է 2012 թվականի արտադրության Dodge Challenger. Գույնը նարնջագույն, վազքը 70,000 կիլոմետր, շարժիչը 3.6 տասնորդական լիտր աշխատանքային ծավալով բենզինային, մեքենան համալրված է ABS, ESP, EBD և հակաառևանքման համակարգերով, մեքենան ունի վարորդի և ուղևորի նստելատեղերի կարգավորում, ղեկի կարգավորում, ղեկի տաքացում, նստելատեղի տաքացում, էլեկտրակառավարվող հայլիներ, անձրևի և լույսի ցուցիչներ, կրուիզ կոնտրոլ, քսենոնային լուսարձակներ, հակամարախուղային լուսարձակներ, ալյումինե սկավառակներ, լյուկ, CD changer, նավիգացիոն համակարգ, անվտանգության բարձիկներ, բորդ համակարգիչ, սրահը կաշվեպատ, մկեցված ապակիներ, կոնդիցիոներ, կլիմատ կոնտրոլ, հիդրավլիկ ղեկ, ղեկը էլեկտրակառավարվող, էլեկտրակառավարվող ապակիներ, նոր անվադողեր, CD և DVD մագնիտոֆոն, մոնիտոր TV-ի հնարավորությամբ, կենտրոնական փական, Parktronic. Գինը 29,900 ԱՄՆ դոլար։ Հեռախոսահամար 096 57 80 09։